Քաղաքական անցուդարձին հետևում եք, խոստումներին, քաղաքական ուժերի։ Գիտի, ոչ մի բանի չենք հավատում։ Ոչ մի բանի չենք հավատում։ Մեր հավատմունքը մեր աշխատանքն է, մեր չարչարմունքն է։ Անում ենք, փառք Աստծո, մեր երեխեքը պահում ենք, թոռներին։ Անում ենք։ Ստեղ աղջիկս էլ աստե, երկու աղջիկս Զոթում են։ Մի հատն է Երևան, տղաս մեզ հետ է։ Չարչարվում են ապրում։ Անասունավ, աշխատանքավ, վերջ։ Ես Չեք հետևում, ով ընտրվեց, ով մտավ ազգային ժողով, ում չթողեցին մտնել։ Չի, չի, հետաքրքրվում ենք, հետևում ենք, խե չէ։ Ինչ կարծիք ունեք այդ ամենի մասին։ Դե արդեն էդի չեմ կարա ես ասեմ, ով ոնց կլինի, ինչ կլինի, ինչ ձևի կլինի։ Դե վատ չի, Փաշինյանը վատ չի աշխատում։ Աշխատում է, մենք էլ մեզ համար ենք աշխատում, ապրում։ Ղեկավարը ով ուզում է լինի, մինչև մենք չչարչարվենք, չտանջվենք, ոչ մեկը մեր ընտանիքը, հա։ Ձեր կյանքը վերջին տարիներին բարելավել է, ավելի լավ եք ապրում դուք հիմա։ Ինչ ասեմ, միշտ էլ նույն ձևը, նույն տեմպերավը ապրել ենք։ Չարչարվել ենք, ապրել ենք եւ աշխատել ենք, եւ էլի անասունավ ու ապրել ենք։ Փառք Աստծո, պակասություն զգացել չենք, չենք տեսել։ Հա, ելել է պակասությունը, ելել է, այն որ կրիզիս էր, ոչ մի բան չկար, բայց գյուղացին որ չարչարվի, ամեն ինչ տանա լինի, ալյուրդ տանը, ասենք, ցորեն, գարին, կարտոշկան, անասունդ գոմումը, իմ կարծիքով պետք է դա հենց մարդը չբողոքի։ Այսինքն իշխանություններից ըստ էության շատ բան կախված չի, գյուղացու դարդը մնում է գյուղացու դարդ։ Չէ, դե իշխանությունն էլ պետք է մի քիչ հետևողական լինի, մի քիչ գյուղացու համար մտածի։ Հա, բայց Այ ինչ անի, միշտ հարկերը իջացնի, ինչ կուզեք անի իշխանությունը։ Դե ինչքան չլինի պետք է լի, պետք է ղեկավարությունը մտածի, հարմարություններ ստեղծի։ Չգիտեմ, դե անող մարդի համար, արող, աշխատող մարդու համար պակասություն իմ կարծիքով պետք է չլինի։ Հա, ապրել ենք, աշխատել ենք, 5-6 երեխա ենք պահել, ուսումի ենք տվել, ամուսնացրել ենք, տեղը տեղին ամեն ինչ ու մեր չարչարանքով։ Անընդհատ ես այս գոմում, մեր անասուներավը, մեր ամեն ինչով։ Հիմա մեր թոշակավը էլի նույն ձևի, մեր անասունն են, փառք Աստծո, կա, պահում ենք, հեսա տղաս հանում արդեն տանի սար։ Անում ենք, չենք զգացել, չգիտեմ, տենց որ ասեմ, պակասություն, որովհետև չարչարվել ենք առավոտից, ժամը 5-ից մինչև ժամ գիշեր աշխատել ենք ու մինչև հիմա էլ շարունակում ենք աշխատել։ Իսկ քաղաքից կուտ հարս գալիս են, թե չէ, թե իրար հետ են ամուսնանում։ Քաղաքից էլ կան եկած, բայց դե կարող է հարսերը չանեն, կիսուր կիսուր առնեն, չարչարվեն, անեն, ապրեն։ Չգիտեմ, հարսս էս գյուղանա, ամեն ինչին սովորած, անում է, երկու թոռն ունեմ տանը։ Ինչ ձև աղջիկը 27-ն են, ստեղինն է, անասուն է, մեր դաշտերը, բանա, ապրում ենք, աշխատում են, ասենք աղջիկս փեսա, իրանք աշխատում են։ Ասացիք վարչական ղեկավար եք եղել ու հիմա թոշակառու եք արդեն։ Ձեր թոշակով դուք գնում եք ճամփորդության Փարիզ, սուրճ խմելու, Լառնակ։ Տենց էդի սոտա չէ։ Չէ։ Չի բավականացնում։ Չէ, չէ, ոչ թե չի բավականացնում, ասենք, եթե թեկուզ Ռուսաստան, թեկուզ Երևան, ուրախություն, մի առիթ լինի, կանչեն, կեթանք, կմասնակցենք, կեկենք, բայց որ հանգստանալ, դա չենք տեսել։ Ինչի՞։ Ես եմ։ Էդի չենք հասցրել։ Փարիզն էլ տենակ կուզեք։ Չէ, դե, ոչ էլ մտկրներովս անցել ա, մեր 4-5 երեխան ենք պահել, մեծացրել, ուսումի տվել, սենց չարչարվելով, դե չարչարվող մարդն էլ իմ կարծիքով պիտի Այսինքն դա շռայլություն է։ ուրեմն ձեր համար Փարիզ գնալը։ Չէ, շռայլություն չի, բայց այդ ժամանակը չի եղել։ Ժամանակը չի եղել արդեն։ Անպայման, էտա, էտա, հա, եկած օրվանից, Ադրբեջանից դաժե մի հատ ավտո էլ բռնել ենք, մեր սեփական անասուններն ենք տեղափոխել ստե։